Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստացրագրի կիրակնորյա թողարկումն է, բարև ձեզ։ Ազգային բանակի կազմավորման 21-ամյակի միջոցառումների շրջանակում երեք պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը Երևանի պետական համալսարանում հանդիպում է ունեցել բուհի պրոֆեսորադասախոսական կազմի և ուսանողության ներկայացուցիչների հետ։ Հանդիպման ընթացքում պաշտպանության նախարարն արիության դաս է անցկացրել համալսարանականների համար։ Leonid Ազգալդյան, Մհեր Ջուլհակյան, Թաթուլ Կրպեյան, նրանք Երևանի պետական համալսարանի այն տասնյակ ուսանող դասախոս գիտաշխատողների թվում էին, ովքեր դեռ շարժման սկզբում դարձան Արցախի խաջամարտիկներ։ Նրանք հենց այն ջոկատների կազմում էին կրվում, որոնք հետագայում դարձան հայոց նորակազմ բանակի հիմքերը։ Նրանցից շատերը մեր հասակակիցներն էին ուսանողներ, ովքեր բացի հայրենիքի մտավոր ու հոգևոր սյուները պահելուց լցվեցին պատերազմի բարդ ու պատասխանատու գործին։ 1990 թվականի աշնանից սկսած համալսարանի աշխատակազմը ստանցնել էր Երևանի պետական համալսարանի լազերային տեխնիկա գիտաարտադրական միավորման հաշվողական տեխնիկայի բաժնի վարիչ Լեոնիդ Ազգալդյանի ջոկատին բարենով ապահովելու գործը։ Ջոկատը, որ 1990 թվականին կռվում էր Շահումյանում, այնուհետև Մարտակերտում 1991 թվականին վերակազմավորվեց ազատագրական բանակի։ Երևանի պետական համալսարանի ողջ կազմը նվիրվել Արցախին օգնելու գործին, եւ ահա հենց Արցախյան ազատամարտը անկախտելի կապով մայր բուհը միահյուսեց հայոց բանակին։ Ես ինքս որպես երիտասարդ մասնագետ, որպես երիտասարդ քաղաքագետ, բնականաբար կարևորելով մեր հայոց բանակի առկայությունն ու դերը, միաժամանակ շատ լավ հասկանում եմ, որ մեր բանակը հայոց արտաքին քաղաքականության կարևորագույն գործոններից մեկն է, որտեղ ուժեղ բանակի առկայության պարագայում մենք մեր արտաքին քաղաքականությունը դիվանագիտություն իրականացնելիս բնական ավելի վստահ ենք, որտեղ մենք գիտենք, որ ունենք մի զինված ուժեր, որից մեր հակառակորդները, մեր թշնամիները վախենում են ու որը հենց բանակցության ժամանակ մեր առավելագույն առավելություններից մեկն է հանդիսանում, որի հիման վրա մենք պետք է շարունակենք մեր բանակցությունները և խաղաղ ճանապարհով փորձենք լուծել այն խնդիրները, որ կապված են մեր արտաքին քաղաքականության մեջ։ Թույլ տվեք նախ շնորհավորել մեր զորեղ բանակի, հաղթանակազ բանակի 21-րդ տարեդարձը, ցանկանալ որպեսզի մեր բանակը իր ուժը ցույց տա ոչ ռազմիդաշտում եւ բոլորներ գիտակցեն այդ ուժի հետևանքները։ Կցանկանայի որպես պատմաբան նշել այն կարևորությունը, որ այսօր մտավորականությունը ունի բանակի հետ թեփթիկունք տալով առաջ ընթանալու հարցում, առաջերթին այն բանով, որ պատմաբանների կարևորագույն առաքելություններից մեկն է վերհանել այն փառապանց ուղիները, որ մեր դարավոր պատմության ընթացքում ունեցել է հայկական բանակը եւ մատաղ սերնդին, այն սերնդին, որը այսօր գնում է եւ սահմանը պաշտպանում, ցույց տալ այդ էջերը, նրանց ոչ միայն դաստիարակել այն կորուստների, այն խնդիրների հողի ներքո, որ ունեցել ենք, եւ ցույց տալ միայն ոչ թե դա, այլ նաեւ ցույց տալ այն մեծ հաղթանակները, այն մեծ բարձունքները, որ հայ ժողովուրդը կերտել է իր պատմության ընթացքում, եւ ցույց տալ, որ հայը ոչ թե այն ուժն է, որը միշտ խնդրել է օգնություն, այլ հայը այն ուժն է եղել, որ տարածաշրջանում մշտապես եղել է հզորագույններից մեկը, իսկ առանձին դեպքերում նույնիսկ առաջավորը։ Երազիմ երկիր հայրենի, ահա այս խորագիրն էր գրում հունվարի 26-ին Երևանի պետական համալսարանում հայոց բանակի կազմավորման 21-րդ տարեդարձին նվիրված հոբելյանական միջոցառումը։ Միջոցառման սկզբում ողջույնի խոսք ասաց Երևանի պետական համալսարանի ռեկտոր Արամ Սիմոնյանը, այնուհետև արիության դասով հանդես եկավ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, համալսարանական ուսանողների և գիտաշխատողների ուշադրությանը ներկայացնելով նախորդ տարիներին հայոց բանակի խոշոր ձեռքբերումները, կարևորելով զինված ուժերում հայ մտավորականության ակտիվ ներգրավումը։ Նախարարը հիշատակեց նաև Արցախյան ազատամարտում համալսարանի ակտիվ մասնակցության մասին և իր խոնարհումը հայտնեց միջոցառմանը ներկա այն մայրերին, որոնց որդիները տարիներ առաջ թողած ուսանողական նստարանը մեկնեցին մարտի դաշտ ոչ միայն գրչով, այլև զենքով ծառայելու հայրենիքին։ Ծառայության ընթացքում միշտ էլ կարոտել եմ այն ամեն ինչը, ինչ որ արել եմ քաղաքացիական կյանքում, հատկապես կապված եմ եղել համալսարանի մշակույթի կենտրոնի հետ, ու այս 5-օրյա արսակուրթի ընթացքում փորձեցի թեկուզ կարճատև րոպեների ընթացքում, բայց կարոտը սառնել ու վերհիշել այն հաճելի պահերը, որ ապրել եմ այստեղ։ Միջոցառման երկրորդ մասում Երևանի պետական համալսարանի մշակույթի կենտրոնի սաները ներկայացան համերգային ծրագրով։ Նշենք, որ միջոցառմանը ներկա էին պաշտպանության նախարարի տեղակալներ Դավիթ Տոնոյանը, Արան Ազարյանը, ինչպես նաև Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի և Արմենակ Խամբերյանցի անվան ռազմաավիացիոն ինստիտուտի պետերը, դասախոսական կազմը, բուհերին և դպրոցներին կցված զորամասերի սպայական կազմի ներկայացուցիչներ։
Բանակի կազմավորման 21-րդ տարեդարձի արդիվ նախատեսված միջոցառումների շրջանակում էլ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կառույցում տեղի ունեցող զարգացումների և պաշտպանական ոլորտի գերակա խնդիրների վերաբերյալ հանրային իրազեկման նպատակով հունվարի 22-ին պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանն այցելել էր Հայաստանում ամերիկյան համալսարան։ Այսի մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հայաստանում ամերիկյան համալսարանի պրոֆեսորա-դոկտորական և ուսանողական կազմի առջև փոխնախարարը հանդես եկավ Հայաստանի Հանրապետության զինված ուժեր 21 տարեկան 21-րդ դարում վերտարությամբ դասախոսությամբ և պատասխանեց ներկաների բազմաբնույթ հարցերին։ Այս ընթացքում նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանին ընդունեց Հայաստանում ամերիկյան համալսարանի նախագահ Բրյուս Բողոսյանը։ Հանդիպման ընթացքում, որին ներկա էր նաև ռեկտոր Դենիս Լիվենսը, քննարկեցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության և Հայաստանում ամերիկյան համալսարանի միջև համագործակցության վերաբերվող հարցերի լայն շրջանակ և ուրվագծեցին հետագա ծրագրերը։ Հունվարի 26-ին Երևանի Պետական Համալսարանի նիստերի դահլիճում անցկացվել է միջգերատեսչական խորհրդակցություն, որի ընթացքում ամփոփվել են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության, Կրթության և Գիտության, Արտակարգ Իրավիճակների, Սպորտի և Երիտասարդության հարցերի ու ոստիկանության կողմից ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղությամբ 2012 թվականին կատարված աշխատանքների արդյունքները։ Ներկայացնում է Նաիրա Համբարձումյանը։ Խորհրդակցության սկզբում ներկաներին ողջույնի խոսք ասացին գերատեսչական ոլորտի ղեկավարները, այնուհետև զեկույցով հանդես եկավ Պաշտպանության նախարարության տեղեկ Հանրապետության և հասարակայնության հետ կապերի վարչության պետ, քաղաքացիական հատուկ ծառայության առաջին դասի պետական խորհրդական Վարդան Ավետիսյանը։ Բանախոսն իր ելույթում հանգամանալից անդրադարձավ նախորդ տարվա ընթացքում բանակ, դպրոց, բուհ, հասարակական կազմակերպություններ ռազմահայրենասիրական ոլորտում ծավալված համագործակցությանը, մատնանշելով արված աշխատանքներն ու բաց թողումները։ Ելույթ ունեցավ նաև Պաշտպանության նախարարի խորհրդական Մուրադ Սարգսյանը, մասնավորապես անդրադառնալով մարզային դպրոցների նախնական զինվորական պատրաստություն ու ֆիզկուլտուրա առարկայության դասասենյակների և մարզահրապարակների նյութական հագեցվածությանը առկա խնդիրներին։ Այնուհետև ամփոփիչ ելույթներով հանդես եկան նաև մյուս գերատեսչական մարմինների ներկայացուցիչները։ Խորհրդակցությունն ամփոփեց պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Պարտավոր է ամեն ինչ անել, որպեսզի մեր պաշտպանական համակարգը լինի կայուն, իսկ պաշտպանական համակարգի ձևավորումը սկսում է հենց դպրոցից։ Եվ ինչու՞ չէ, ձեր սեղանի վրա դրված է 2013 թվականի իմ ուղերձը զինված ուժերի անձնակազմին, որտեղ որ ես ասում եմ, այն պետք է սկսի յուրաքանչյուր ընտանիքից։ Միայն դպրոցով և բանակով չեն կարող ամբողջությամբ ձևավորել, եթե յուրաքանչյուր ընտանիքում չդաստիարակվի անհատը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին և նրա մոտ չձևավորվեն հայրենասիրական հատկանիշներ։ Միջոցառման ավարտին էլ մի շարք գերատեսչական մարմինների աշխատակիցներ և ղեկավարներ, դպրոցների տնօրեններ պարգևատրվեցին գերատեսչական մեդալներով ու պարգևներով։ Հայկական ազգային խորհրդանշաններ, այսպես է կոչվում ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն պատմաբան Հայկ Դեմոյանի հերթական աշխատությունը։ Իսկ աշխատության շնորհանդեսը հունվարի 25-ին կայացավ Պաշտպանության նախարարության նիստերի դահլիճում։ Հայկական պետականության ավանդույթների կարևորագույն տարրերից մեկը հայկական զինանշանային համակարգն է, որի ակունքները գալիս են դարերի խորքից։ Հերալդիկ խորհրդանշանների համակարգը տվյալ ժողովրդի անցած ուղու, ինչու ոչ նաև ձեռքբերումների ուրույն վկայականն է։ Յուրաքանչյուր պետություն աշխարհին ներկայանում է իր խորհրդանշաններով, դրոշով, զինանշանով և պետական օրհներգով։ Այս խորհրդանշանները օժտված լինելով յուրօրինակ էներգետիկայով, ազգային հպարտության ու արժանապատվության լիցք են հաղորդում տվյալ երկրի քաղաքացիներին։ Եվ ահա հենց հայկական ազգային խորհրդանիշներին էր նվիրված ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն պատմաբան Հայկ Դեմոյանի հայկական ազգային խորհրդանշաններ աշխատությունը, որի շնորհանդեսի կապակցությամբ պաշտպանության նախարարության նիստերի դահլիճում կազմակերպված միջոցառման ժամանակ հեղինակ Հայկ Դեմոյանն իր ելույթում նշեց. Մեկ բան է, երբ ծառայում ենք հայրենիքին, մեկ այլ բան է նաև, երբ ծառայում ենք բանակին։ Սա իմ մտավորականի, այսպես ասած, դարձվածներից նյութերից մեկն է, և կարծում եմ, որ դա իսկապես մեզ պատիվ է, երբ որ գիտնականը, մտավորականը իր ուժերի ներածին չափով, իր աշխատանքով, իր աշխատանքի արդյունքներով փորձում է օգտակար լինել բանակին։ Այնուհետև արված գիտական ծավալուն աշխատանքի համար պարոն Դեմոյանին շնորհակալական խոսք ուղղեց պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Աշխատության մեջ առաջին անգամ տարաբնույթ աղբյուրներից վերցված լայնածավալ նյութի հիման վրա տրվում են հայկական մատենագրության, ճարտարապետության, պատկերախանդակների, լուսանկարների և նյութական մշակույթի այլ օրինակներում պահպանված հայկական զինանշանները, դրոշները, պետական ազգային խորհրդանշանները։
տարբեր դարաշրջաններում դառնալով ազգի ոգեշնչման ու հաղթանակի գրավական, այդ խորհրդանշանները հայոց պետականության եւ ազգային համախմբման յուրօրինակ վկայություններ են։ Հատորում առանձին ներկայացված են Հայաստանի Հանրապետության պետական խորհրդանշաններն ու պարգևները։ Մենագրությունը ներառում է նաեւ մինչեւ օրս անհայտ կամ ընթերցող շրջանակների համար քիչ հասանելի նյութեր ու փաստեր։ Իր ելույթում Հայկ Դեմոյանը հատուկ շնորհակալություն հայտնեց մենագրության ծախսերը սիրահոժար հոգացած իր հարգելի ընկերոջը՝ սիրիահայ բարերար Գաբրիել Ջեմբերջյանին և Փյունիկ համահայկական հիմնադրամին։ Միջոցառման ավարտին Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը Հայկ Դեմոյանին պարգևատրեց Անդրանիկ Օզանյան գերատեսչական մեդալով։ Արցախյան շարժման ակտիվացման եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների ծայրաստիճան սրման պայմաններում Հայաստանի եւ Արցախի բնակչության ռազմական անվտանգության ապահովումը դարձավ առավել քան հրատապ։ 1988 թվականից մինչեւ 1992 թվականը ձևավորվեցին շուրջ 80 կամավորական ջոկատներ, որոնք բոլոր հնարավոր վայրերից զենք հայթայթելով հայրենասիրական բուռն մղումներով մեկնեցին հարաբերության սահմանների ամենաթեժ կետերը եւ Արցախ անհավասար կռիվ մղելու հակառակորդի դեմ։ Արցախյան պատերազմի սկզբնական փուլում հայկական երկրապահ ջոկատները, որոնք այդ շրջանում հասարակության ենթագիտակցության մեջ ընկալվում էին որպես բանակային կազմավորումներ, փայլուն կատարեցին իրենց իսկ կողմից իրենց առջև դրված խնդիրները։ 1991 թվականին ստեղծվեց նախարարների խորհրդին առընթեր Պաշտպանության պետական կոմիտեն։ Այդ կառույցի ձևավորմամբ համակարգվեցին Հայաստանի սահմաններում Արցախում եւ Շահումյանի տարածաշրջանում ընթացող պաշտպանական գործողությունները։ Միաժամանակ այդ կառույցը դարձավ այն հիմքը, որի վրա քիչ ավելի ուշ ստեղծվեց Պաշտպանության նախարարությունը։ Այսպիսով, մինչև Հայաստանի Հանրապետության անկախության հռչակումն արդեն իսկ երկրում թեկուզ և տարերայնորեն, այդուհանդերձ ձևավորվել էին ազգային բանակի սաղմերը։ Եվ ահա անկախության հռչակումից փոքրինչ անց 1991 թվականի դեկտեմբերի 5-ին Հանրապետության նախագահի հրամանագրով առաջին պաշտպանության նախարար նշանակվեց Վազգեն Սարգսյանը, ով արդեն դարձել էր Արցախյան ազատամարտի առաջամարտիկներից մեկը։ Եվ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունը ընդունեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության մասին պատմական որոշումը, դրանով իսկ իրավականորեն ազդարարելով ազգային բանակի ձևավորման գործընթացը։ Այս պահից սկիզբ է առնում հայոց զինուշի կենսագրության երկրորդ փուլը, որը ձգվեց մինչև 1994 թվականին հաստատված հրադադարը։ 1992 թվականի մայիսին պաշտպանության նախարարությունն անցկացրեց առաջին զորակոչը։ 1992-ից 94 թվականներին բանակն ապրում էր երկու կենքով։ Մի կողմից ձևավորվում էր բանակային կառույցը, ամրագրվում էին նրա իրավական հիմքերը, իսկ մյուս կողմից բանակային նորաստեղ ստորաբաժանումները փաստացի պատերազմի մեջ էին հարևան պետության հետ։ Կառուցվածքային զենք զինամթերքի, վառելիքի, պարենի ու հակուկապի խնդիրների լուծմանը զուգահեռ պաշտպանական գերատեսչության առջև ծառացել էր ոչ պակաս կարևոր եւս մեկ խնդիր, այն է զինված ուժերի համալրումը կրտսեր, ավակ եւ բարձրագույն սպայական կազմով եւ մասնագետ կադրերով։ Պաշտպանության նախարարությունը հսկայական աշխատանք ծավալեց նախկին խորհրդային բանակում ծառայող սպաներին հայկական զինված ուժերում ընդգրկելու և դրանով իսկ թեկուզ ժամանակավորապես այդ խնդիրը մեղմելու ուղղությամբ։ Ի պատիվ մեր ժողովրդի, բազմաթիվ հայազգի սպաներ արձագանքեցին պաշտպանության նախարարության կոչին և վերադարձան հայրենիք, լցվեցին բանակաշինության, հայրենիքի անվտանգության ապահովման սուրբ գործին։ Բանակաշինության հիմնական խնդիրներից մեկը կադրերի պատրաստությունն էր։ Այդ նպատակով ստեղծվեցին ռազմաավիացիոն թռիչքատեխնիկական ուսումնարանը, որը հետագայում վերաճեց ռազմաավիացիոն ինստիտուտի, բարձրագույն զինվորական բազմաբնույթ հրամանատարական ուսումնարանը, այսօր արդեն Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը, Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետը։ Սկսվեցին սպայական կադրեր պատրաստվել եւ վերապատրաստվել արտասահմանյան երկրների, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության եւ Հունաստանի Հանրապետության ռազմաուսումնական հաստատություններում։ 2001 թվականի օգոստոսին ստեղծվեց եւ գործընկերություն հանուն խաղաղության ծրագրերում ընդգրկվեց զինված ուժերի 12-րդ խաղաղապահ գումարտակը։ Միաժամանակ 1992 թվականից Հայաստանի Հանրապետությունը ռազմական համագործակցություն է ծավալում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում։ Հարկ է առանձնացնել նաև հավաքական անվտանգության մասին պայմանագրի կազմակերպության արագ արձագանքման հավաքական ուժերի մասին համաձայնագիրը, որի ստորագրումից անմիջապես հետո կազմակերպության անդամ պետությունները, այդ թվում Հայաստանը, ձեռնամուխ եղան այդ ուժերի ձևավորման գործընթացին։
Ընդ որում Հայաստանը ՀԱՊԿ ակտիվ անդամներից է եւ մեր ստորաբաժանումները մշտապես մասնակցել են կազմակերպության շրջանակներում անցկացվող զորախաղերին, բարձր պահելով թե մեր երկրի, թե մեր զինված ուժերի պատիվը։ Լինելով միջազգային ընտանիքի լիիրավ անդամ եւ բարոյական որոշակի պարտավորություններ ունենալով միջազգային հանրության առջեւ, ազգային բանակի խաղաղապահ ստորաբաժանումներն իրենց ավանդն են ներդնում համընդհանուր կայունության եւ խաղաղության ամրապնդման գործընթացում։ Չէ՞ որ մենք միայն այդ խաղաղության սպառողները չենք, այլև կերտողները։ Հայրենիքն ընդգրկում է ոչ միայն անցյալն ու ներկան, այլև գալիքը։ Իսկ գալիքի արևի ներքո մեր արժանապատիվ կեցությունն ապահովելու համար մենք չունենք այլ ընտրանք, քան մեր անցած ու ներկայի ձեռքբերումներով կայացած զինուժի մարտունակության հետագա բարձրացումը։ Ձեռքբերումներ, որոնք սրբագործվել են մեր նահատակ մարտիկների արյամբ, եւ ինչպես մեր շատ եկեղեցիների հիմքում սրբերի մասունքներն են, այդպես էլ հայոց բանակի հիմքում մեր անմահ հերոսների աճյուններն են, խնկելի անուններ, որոնք մշտապես լույս են սփռում մեր գալիք ճանապարհին։ Ծնունդը շնորհավոր ազգային բանակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հունվարի 21-ին լրացավ ազատամարտիկ Սասնա Ծրեր ջոկատի հրամանատար Սամվել Գևորքյանի ծննդյան 63-րդ տարեդարձը։ Այդ կապակցությամբ ազատամարտիկի անունը կրող համար 189 ավագ դպրոցում կազմակերպվել էր հուշ ցերեկույթ։ Ազատամարտիկ Սասնա Ծրեր ջոկատի հրամանատար Սամվել Գևորքյանի ծննդյան 63-րդ տարեդարձին նվիրված միջոցառումը բացեց Զինվորի պաշտպանության կոմիտե հասարակական կազմակերպության նախագահ Գոհար Արմենակյանը, ով առանցքային դրվագներով ներկայացրեց անձնվեր հայորդու մարտական ուղին։ Այնուհետև շնորհավորական ելույթներ ունեցան դպրոցի տնօրեն Սերգեյ Պետրոսյանը, երգիչ Արսեն Գրիգորյանը, աշակերտներ և մարտական ընկերներ։ Սամվել Գևորքյանն այն առաջիններից էր, որ հենց պատերազմի սկզբում կազմավորեց կամավորական ջոկատ և մեկնեց Արցախ մասնակցելու հայրենիքի պաշտպանության սուրբ գործին։ Զինվորագրվելով հայոց նորօրյա գոյապայքարին, նա մասնակցել է Երասխավանի, Նոյեմբերյանի, Տավուշի, Բարթենիսի սահմանային մարտերին, ինչպես նաև Շուշիի ու Խոջալուի ազատագրման գործողություններին։ Մարտակերտի մատույցներում թեժ կռիվներ էին տեղի ունենում։ Սամվելը լուր է ստանում, որ նայրի ջոկատի տղաները շրջափակման մեջ են ընկել։ Դրությունն օրհասական էր, տղաներին մինչև վերջին մարտը զոհվելու վտանգ էր սպառնում։ Նա որոշեց միանալ նայրի ջոկատի տղաներին և ավտոմեքենայով գնաց ծուղակ նկած ազատամարտիկներին օգնելու։ Շրջափակման մեջ ընկած տղաները տեսան դեպի թշնամու տանկերը շարժվող հյուրային ավտոմեքենան, մտածեցին, թե շփոթել են ճանապարհը, սկսեցին կրակել, հասկացնել, որ բաց մահվան են գնում։ Վարկյաններ անց Սամվելն ընդունեց անհավանական որոշում։ Մեքենայից իջեցրեց մյուսներին և միայնակ շարժվեց առաջ։ Մինչ տղաները կհասցնեին ուշքի գալ, մինչ կփորձեին հերթական կրակահերթով հետ պահել մահվան գնացող հայորդուն, Սամվելի մեքենան հայտնվեց թշնամու տանկերի կրակի ներքո։ Տանկերը փոխեցին ուղղությունը, շրջեցին փողերը շրջափակման մեջ ընկած տղաներից ու սկսեցին գնդակոծել միայն ավտոմեքենան։ Ծուղակն ընկած տղաները վերջապես հասկացան Սամվել Գևորքյանին։ Հրամանատարն իր կյանքի գնով ճանապարհ բացեց մարտական ընկերների համար։ Տղաները ճեղքեցին շրջափակումը և փրկվեցին։ Իսկ արդեն ուշ երեկոյան մարտադաշտից դուրս բերեցին հերոսի մարմինը։ Նա ճակատից վերադարձավ վահանի վրա, ինչպես վայել է իսկական քաջին, ու մեզ թողեց այն լեգենդը, որն ապրելու է սերնդեսերունդ, որն ապրելու է ավեր։ Միջոցառման վերջում Պաշտպանության նախարարության Սպայի տան զորական համույթի և երգիչ Արսեն Գրիգորյանի մասնակցությամբ էլ կայացավ գեղարվեստական մասը, նվիրված հերոսի ծննդյան 63-րդ տարեդարձին։ Ազգային բանակի կազմավորման 21-րդ տարեդարձի նախորեին զինված ուժերի մի շարք ուսումնական զորամասեր էին այցելել զինվոր հասարակական կազմակերպությունների համագործակցության իրավապաշտպան համակարգող խորհրդի անդամները։ Չնայած այցերի տոնական բնույթին, խորհրդի անդամները ծանոթացել են նաև ստորաբաժանումների սոցիալ-կենցաղային պայմաններին։ 1992 թվական, հունվարի 28, հենց այսօրը սկիզբ դրվեց ազգային բանակի կազմավորման գործընթացին։ Սկզբնական շրջանում անցնելով պատերազմի արյունոտ, իսկ հետագայում զարգացման ու կատարելագործման դժվարին ու բարդ ճանապարհներով, հայոց բանակն արդեն բոլորում է 21-րդ տարեդարձը, բոլորում է իր բարձր մարտունակությամբ, իր հայրենանվեր առաքելության քաջ գիտակցմամբ։ Ինչ խոսք, ժողովրդի ծոցից ծնված զավակը այն է, ազգային բանակը, նաև քաղաքացիական վերահսկողության և բանակ հասարակություն կապերի ամրապնդման կարիք ունի։
Գործառույթներ, որոնք իրականացնում են մի շարք հասարակական կազմակերպություններ, որոնց թվում նաև զինվոր հասարակական կազմակերպությունների համագործակցության իրավապաշտպան համակարգող խորհուրդը։ Եվ ահա բանակի տոնին ընդառաջ, ունվարի 22-ից 24-ը, զինվոր համակարգող խորհուրդը նախագահ Մարգարիտ Ախաչատրյանի գլխավորությամբ այցելել էր զինված ուժերի մի շարք ուսումնական զորամասեր։ Չնայած այս անգամ համակարգող խորհրդի այցերը տոնական բնույթ էին կրում, այնուամենայնիվ նրանք զորամասում կատարեցին իրենց հերթական ստուգումները, որոնց էլ հաջորդում էին տոնական համերգները։ Ի դեպ, բարեխիղճ ծառայության պաշտպանի ընկած մի խումբ ժամկետային զինծառայողներ Մարգարիտ Ախաչատրյանի կողմից խրախուսվեցին նվերներով։ Եվ այսպես, մենք ևս միանում ենք ազգային բանակի կազմավորման 20-ամյակի արթիվ հնչած շնորհավորանքներին, հայրենիքի նորօրյա պաշտպաններին մաղթելով բարի ու խաղաղ ծառայություն։ Մեր երեկվա թողարկման մեջ տեղեկացրել ենք, որ հունվարի 22-ին պաշտպանության նախարարություններ այցելել հայտնի ռեժիսոր Կարեն Շահնազարովը։ Նույն օրը ռեժիսորը հյուրընկալվել է Զինուշ հաղորդաշարի տաղավարում, որտեղ իր խոհերն է ներկայացրել ազգային բանակի դերակատարության և նշանակության շուրջ։ Երբ երիտասարդը գնում է բանակ, նա նախ եւ առաջ պետք է հասկանա, որ դա իր պարտքն է։ Նա գնում է ծառայելու իր հայրենիքին, եւ նրա ձեռքերում է հայրենիքի պաշտպանությունը, ինչը յուրաքանչյուր տղամարդու սրբազան պարտականությունն է։ Չէ՞ որ բանակ հասկացությունը տարողունակ է, դա և քո ընտանիքն է, և քո աշխարհայացքը, քո լեզուն։ Այս ամենը ներառված է հայրենիք հասկացության մեջ։ Այդ պատճառով այն տարիները, որոնք զինվորն անցկացնում է բանակում, իհարկե շատ կարևոր են։ Իմ օրինակով կարող եմ ասել, ես ինքս ծառայել եմ, և դա ինձ շատ է օգնել։ Ես բանակից եկա լիովին այլ մարդ դարձած, կյանքի նկատմամբ բոլորովին այլ հայացքներով, ինքնուրույն, կազմակերպված, որոշումներ ընդունելու ունակությամբ։ Բանակն իհարկե հսկայական պատասխանատվություն է, և հենց դա է, որ պատանուն տղամարդ է դարձնում։ Իմ պատկերացմամբ բանակը անձամբ ինձ շատ օգնեց, և բանակային ծառայության շնորհիվ իմ հետագա կյանքը խիստ փոխվեց։ Ես բոլորովին այլ կերպ սկսեցի հասկանալ կյանքը։ Չնայած հայկական բանակը պաշտոնապես արդեն 21 տարեկան է, բայց չպետք է մոռանալ, որ հայերը դարերով ծառայել են ռուսական բանակում, խորհրդային բանակում, ներդնելով իրենց ավանդը։ Նրանք մասնակցել են ռուսական կայսրության և խորհրդային բոլոր ամենակարևոր ռազմական իրադարձություններին և միշտ կրվել են խիզախորեն ու հայտնի են եղել իրենց մարտական որակներով։ Ի դեպ, հայտնի հուշարձան կա Սևաստոպոլում, նվիրված հայկական այն դիվիզիաներին, որոնք քաղաքը պաշտպանել են 1941 թվականին։ Մեզ բոլորիս քաչ հայտնի է, թե ինչպիսի մեծ դեր են խաղացել հայ զորահրամանատարները մեծ հայրենական պատերազմի ժամանակ՝ մարշալ Բաղրամյանը, Բաբաջանյանը, ավիացիայի մարշալ Խուդյակովը, նույն ինքը Արմենակ Խանփերյանցը, ծովակալ Իսակովը։ Եվ չնայած զուր ժամանակային առումով նորանկախ Հայաստանի բանակի պատմությունը հարաբերականորեն մեծ չէ, բայց իրականում այն արմատներով գալիս է հին ժամանակներից, և հայերը միշտ էլ աչքի են ընկել իրենց ռազմական ունակություններով, հայրենիքին նվիրվածությամբ, իսկ պատերազմում յուրօրինակ ռազմարվեստով։ Հայոց զինուժի կազմավորման տարեդարձի արդիվ սրտան շնորհավորում եմ հայ սպաներին և զինվորներին, մաղթում առողջություն ու հաջողություններ։ Եվ ամենակարևորը, հիշեք, բոլոր հայերը, որտեղ էլ որ գտնվեն, միշտ մեծ հարգանքով և սիրով են հետևում ձեզ ու գնահատում ձեր առաքելությունը։ Հայոց հինավուրց երկրի պետական սահմանների պաշտպանությունը հուսալի ձեռքերում է։ Հայրենիքի նորօրյա պաշտպանները շարունակում են պատվով կատարել իրենց սահմանադրական պարտքը։ Եվ ահա օրերս հայ-ադրբեջանական պետական սահմանի հյուսիսարևելյան հատվածի առաջին գծում մարտական հերթափոխ է իրականացվել։ Որտեղից է սկսվում հայրենիքը, հարցը բազմաթիվ պատասխաններ ունի, սակայն զինվորականների համար այն հստակ է ու անփոփոխ՝ երկրի սահմանների պաշտպանությունից։ Մեր նկարանման պահին հյուսիս արևելյան սահմանամերժ շրջանի առաջին գծում հեշտափոխ էր իրականացվում։
Տղաները պատրաստվում էին փոխարինել հակառակորդի հենակետերից բարացիորեն հաշված մետրերի վրա մարտական հեշտապահություն իրականացնող ընկերներին։ Առաջին գծում միշտ էլ կարևորվում է հետախույզի աշխատանքը։ Այն իրականացնողները ֆիզիկապես ուժեղ տղաներ են։ Շարքային Արթուր Եդիգարյանը շինարարի խաղաղ մասնագիտություն ունի, իսկ ծառայության ընթացքում դարձել է զինվորական հետախույզ ֆիզիկական լավ պատրաստվածության արդյունքում։ Հետախույզի գործում սա կարևոր հանգամանք է, իսկ այս զորամասում այդպիսի տղաները շատ են, որոնց մեջ նաև հմուտ մարզիկ մարզիչներ կան, նրանք իրենց փորձը հնդածս փոխանցում են մյուսներին։ Մարտական հերթապահությունը տղաները գերազանց են տանում, ապացույցը հրամանատարությունից ստացած բազմաթիվ խրախուսումներն են։ Հետախույզի գործում ֆիզիկական գերազանց պատրաստվածությունը միակ պարտադիր հանգամանքը չէ։ Այստեղ կարևորվում է նաև սեղմ ժամանակահատվածում արագ ու ճիշտ որոշում կայացնելու ընդունակության առկայությունը, չէ որ նման որոշումները կարող են նաև ճակատագրական լինել մյուս ընկերների համար։ Առաջին գծում սովորականից արմատապես տարբերվող մի ուրիշ զգացում է ձևավորվում։ Դեռ քեզ զգում ես որպես իսկական հայրենիքի պաշտպան, այդ պայն ամենամեծ պատասխանատվությունը զգում ես որ քո վրա է անկած, որ շատ մեծ բեռ ունես քո ուսերին։ Երբ որ այդ պահը անցնում է, երբ որ դու իջնում ես արդեն այդ մարտական հնակետից, արդեն զգում ես, որ դու շատ մեծ պատասխանատվություն ես կորակել ու շատ մեծ աշխատանք ես կատարել։ Հեշտապոխի դուրս գալուց առաջ անցկացվում է շարային ստուգատես։ Պարտադիր կերպով ստուգվում է տղաների առողջական և բարոյահոգեբանական վիճակը։ Անհրաժեշտության դեպքում տարվում են համապատասխան աշխատանքներ ընդհուպ մինչև փոխարինում ուրիշով։ Որպես գումարտակ երամանատար գնահատում եմ պատրաստվածությունը լավ, ֆիզիկական առումով լավ պատրաստվածության, բարոյահոգեբանական առումով գերազանց։ Այսօր գումարտակը պատրաստ է պահել մեր սահմանները անառիկ, չվախենալով հակառակորդի ցանկացած ոտնձգության։ Այն, որ երկրի տարածքային ամբողջականության ու սահմանների նկատմամբ իրականացվող ցանկացած ոտնձգություն հարժանի հակահարված է ստանում, հակառակորդն արդեն վաղուց չի կասկածում։ Հակահարվածները միշտ էլ շատ անգամ գերազանցում են հակառակորդի սպասելիքները։ Ամեն մի հերթապոխից առաջ հետաքրքիր մի արարողակարգել է իրականացվում։ Անհրաժեշտ պարագաների, ռազմամթերքի ու սննդամթերքի պաշարներով բեռնավորված ավտոմեքենաները ուղևորվում են դեպի առաջին գիծ։ Զինվորները փոխարինելու են նախատեսված ժամանակում հերթապահություն իրականացրած ընկերներին։ Դիրքերում էլ ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները մարտական հերթապահությունը պատշաճ մակարդակով տանելու համար։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Բանակային կյանքի լրահոսին կարող եք ծանոթանալ նաև Պաշտպանության նախարարության 3W.mil.am պաշտոնական կայքի և 3W.hayzinvor.am կայքի էջերում։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։